բայց եթե կում 5 ժամ սերան Վանյանին ինչի քարցականում այն այդ վերլուծում էր իրերը այդեղ բոլորը մեղավոր էին բացի իրենից եւ որ իրեն հարցում ենք բադու ինչ է սարը որպես մինիստր ասում է Խաչատուրովն է մեղավոր այտենց ոչ չի հարցերը չար հարցից հարց առաջացել բա հետախուսան պետին ինչ երկու անգամ հարցականեցինք որտեղ մյուս հարցից ծնվեց ճիշտ հասկացեք հենց աշխատանքի էֆեկտիվությունը բովանդակությունը դրա մեջ է հիմա անդիմությունը այսօր հանդես եկավ իր դեմ թե հանձնաժողովի դեմ այդ որոշումը դուք զգացիք որ իրենք չեն կայացրել ես զգացի մնացած արդեն կյանքը ցույց կտա այնպես որ բայց ջեբեջան թե ով տերերը որ են տիկին տիկին վայկաները անցած ձեր հետ ինչ որ խնդրեմ առաջ շնորհակալություն ընդրեմ ձեր հարցը ներկայացեք Ապրիլյան քննիչ հանձնաժողովը ստեղծվում էր Սերան Օհանյանը ձեզ ասում էր որ ՊՆ-ի ներսում արդեն իրականացվել է քննություն մենք հարցերի պատասխաններ ունենք մեր ներսում պետք չի մի քննեք բանակին հարվածի տակ մի դրեք դուք ասում եք որ դա չի կարող լինել օբյեկտիվ որովհետև դուք չեք կարող ձեր դեմ ցուցմունք ներդալ եւ այլն եւ այլն եւ դա կարող է լինել օբյեկտիվ միայն երբ որ կամ հաջորդ իշխանությունը կամ ընդդիմությունն է դա նախաձեռնում եւ իրականացնում հիմա ձեր գործողությունները հակասում են մեկը մյուսին եւ հաշվի առնելով նաեւ որ անգամ կարգավիճակը դեռ անորոշ է արտախորհրդարանական ուժերի մասնակցության որովհետեւ նրանք են հարցականի տակ են դնում ասում են թե մենք այսպես դիտորդի կարգավիճակ ենք ունենալու չեն կարողանալու փաստաթղթերին ծանոթանալ մենք հարցեր տանք ձայնի իրավունք չեն ունենալու անիմաստ է առհասարակ այդ գործընթացին մասնակցել այս ամենը հաշվի առնելով լեգիտիմություն նայն ամենայնի վիճքանով եք դուք կասկածի տակ դուք հակասեցիք ես գիտեք որտեղ այդ որ ասում եք արտախորհրդանական ուժերը հարցեր են բարձրացնում որ ինչքանով է լեգիտիմ իրենց մասնակցությունը եթե փաստաթղթերին չեն ծանոթանալու երբ որ մասնակցեն ոնց կարող են չծանոթանան երբ որ քննարկումների ներկա են նրան շարքում արդեն ծանոթացան չէ այդ մեկ երկրորդ Սիրան Օհանյանը ճիշտ էր ասում որ այնտեղ վերլուծում կա մենք ծանոթացել ենք այդ վերլուծանը